Այժմ հարցեր ուղենք պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրամյանին։ Պարոն Աբրամյան, Նազարբայևի նկատմամբ հանրապետական կուսակցության վերաբերմունքը կարծում եմ դրական չպետք է լինի, նկատի ունենալով այն հանգամանքը, որ նա հենց ԵԱՏՄ ղեկավարների հանդիպման ժամանակ դիտողություն էր անում Սերժ Սարգսյանին և բացահայտ պաշտպանում Իլհամ Ալիևին։ Ինչ է մտածում երրորդ նախագահ Նազարբայևի պաշտոնակության մասին։ Պատմություն երկար չի ներում այն լիդերներին, որոնք չեն ցանկանում հեռանալ։ Ինչ կարծիք ունեք դուք Նազարբայևի հրաժարականի և այս իրադարձությունների մասին։ Ղազախստանում տեղի ունեցող իրադարձությունները հանրապետականը չի դիտարկում Սերժ Սարգսյան Նազարբայև հարաբերությունների համատեքստում։ Բնականաբար Սերժ Սարգսյանը իր իշխանության ժամանակահատվածում առաջնորդվել է այն գլխավոր մոտեցումներով և շահերով, որը եղել է և տեղավորվել է Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական օրակարգում, և բնականաբար այս տեսանկյունից էլ այսօր էլ 2018-ի հայտնի իրադարձությունից հետո էլ ամենատարբեր իրադարձություններին հանրապետականի մոտեցումը և դիրքորոշումը ձևավորում է Հայաստանի շահերի և առաջնահերթությունների տրամաբանության ներքո։ Պատիվ ունեմ խմբակցությունը, ինչպես և մյուս ընդդիմադիրները, քննադատում են վարչապետին Ղազախստան զորախումբ ուղարկելու համար, բայց միայն այն բանի համար, որ Հայաստանը չպետք է օգներ Ղազախստանին և Տոկայևին, քանի որ այդ երկիրը պատերազմի ժամանակ մինչև վերջ պաշտպանել է Ադրբեջանին։ Պարոն Աբրամյան, ձեզ չի անհանգստացնում այն հանգամանքը, որ Ալմաթիում և այլ վայրերում պատժիչ գործողությունների արդյունքում զոհված ղազախստանցիների համար կարող են մեղադրել նաև հայերին, Հայաստանը։ Ձեր հարցադրման մեջ պատիվ ունեմ խմբակցության մոտեցումները շատ ընդհանուր էր ներկայացված։ Իրականության մեջ այս որոշումը բնականաբար իր մեջ ռիսկային էլեմենտներ պարունակում է։ Կան մեզ տվով հանգամանքներ, որոնք դեռևս հստակ չեն, և մեզ հնարավորություն չեն տալիս շատ ավելի հստակ իրերը իրենց անուններով կոչելու։ Մասնավորապես դեռևս պարզ չէ, թե իրականության մեջ ընդհանուր այս տեղեկատվության նաև վակումը, որովհետև թվում է, որ տարբեր աղբյուրներից անդադար տեղեկատվություն ստանում է, բայց եթե իրադարձությունները Ղազախստանում տեղի ունեցող համատենք այլ երկրներում տեղ ունեցող նմանատիպ կամ մեծ նշանակություն, քաղաքական նշանակություն ունեցող իրադարձությունների հետ, ապա իրական տեղեկատվությունը բավականին քիչ է։ Այս պահին բավականին դժվար է նաև առանձնացնել այն հիմնական հիմքերը և այն իրավական հիմքերը, որոնք այսօր առկա են Ղազախստանում, այսինքն որոնք են այս բռնկումների պատճառը, իրադարձությունները ինչպիսի հունով են ընթանում, այդտեղ գերակշռում են օրինակ ահաբեկչական գործողությունների միջոցառումները, թե օրինակ խաղ ցուցարարների ակցիաները, և բավականին նաև դժվար է ասել, թե այն զինծառայողները, ովքեր այն հայ 100 զինծառայողները, ովքեր մեկնել են Ղազախստան, իրականում ինչ միջոցառումների իրենց մասնակցությունը կունենան, որովհետև նախնականով նշվել է, որ ՀԱՊԿ հարագարձականքման խմբերը կարևորագույն օբյեկտների պահպանությամբ են զբաղվելու, սակայն նաև չի բացառվում, որ որոշակի սցենարային զարգացումների պարագայում ՀԱՊԿ հարագարձականքման ուժերը նաև այլ միջոցառումների կմասնակցեն։ Իհարկե բացվածքով որևէ տեղ նշված չէ, դրանք ինչ միջոցառումներ կարող են տեղի ունենալ, սակայն ես հույս ունեմ, որ իրադարձությունները Ղազախստանում բավականին արագ կհանգուցալուծվեն, և հայ զինծառայողները և առհասարակ ՀԱՊԿ հարագարձականքման ուժերի մասնակցությունը և ներկայությունը Ղազախստանում ոչ միայն երկար չի լինի, այլ առավելապես կսահմանափակվի հատուկ օբյեկտների պահպանությամբ։ Շնորհակալություն, պարոն Աբրամյան։